Բացակա չդնեք, ինձ բացակա չդնեք ու չսարքեք ողբուլած, թող որ մորս աչքերից չվազեն գետերը թաց, հորս թիկնեղ ուսերին չիշնի դողը ձմեռի, ուժեղ բազուկը հանկարծ վշտի ցավից չծալվի, ինձ բացակա չդնեք, թող միշտ ներկա ստանամ, սեղանի շուրջ երբ նստեք աթոռս ազատ կթողնեք, գուցե մեկը գլխի կոր սովից, ցավից վիրավոր ման է գալիս մի դուռ բաց, հորիզոնում հեռավոր, հենց կտեսնեք անցվորին իսկույն կանչեք մեր օջախ, ինչ փափագով ինձ կսպասեիք նույն կարոտով ընդունեք, ես կժիջեմ աթոռս այդօր հենց այդ անցվոր օտարին, ինձ բացակա չդնեք, այսօր ներկա եմ արդեն, թեկուզ օտարի տեսքով, լրիվ ուրիշ կերպարով, բայց մտել եմ հայ օջախ ուր կա զինվոր նահատակ, թողել ենք հետք մարտի դաշտում, իսկ մեր հողում շիրմաքար, քանի սերեր այսօր հանգան, ինչքան տան ճրակ մարեց, հարյուրավոր մայրեր վշտից, որդոց նկարը ձեռքին մահի հոգին զգալուց բալես ընկավ ճչացին, ու կսկիցից ցավի ծնկներն իսկույն ծալվեցին, քանի հարսներ ամոթխած նշանածի կարոտը սրտում երազանքներն անկատար թաղեցին արյունոտողում, բայց այս ամենից հետո թեկուզ դժվար է գիտեմ, մեզ բացակա մի դրեք, մենք միշտ ներկա թող լինենք, քանզի կյանքով լի մեր հոգին նպատակներն անկատար կուզեն ապրել ձեր սրտում ու նոր հոգի ստանան, քանի կա կյանք ու ծնունդ, մեզ միշտ ներկա կդնեք, այսօր եւ էդ եւ ընդմիշտ, բացականներ չդնեք, բացակա չեք տղաներ, դուք միշտ ներկա եք հոգով, թեև չկաք իրապես, բայց ապրում եք դուք մեր մեջ։